Սոկոտի ինտոքսիկացիի շետեգատ լենտեղշի էրթի ադամիանի գարդայից ուալամծիմ եմ տկոմար է ոբաշիա Սամի մամակացի, Սամուծտա թեքսմետիս ադամուծտա շվիդիցլիս պացիենտեպի կութայիսիս ռեպերալուր սավատ մխոպոշիմ կուրնալով են, իսինի մարդվից սունտկած է իմ խոպեբիան Օրիո ես գոմար է ուբա կրիտիկ ուլիա, իմ խոպեպա պիլտոևիս խելոր ու ենտիլացիազ է, դա այս աչ իրոյեպա սեսլիս մի մոգցևիս մեդիկամենտոզորի խարդաճ էր։